Փաշինյանը Պաշտպանության նախարարությունում կոնֆլիկտ է հրահրել։ Բանակի օրը հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետության Զինվազ զուժերի կազմավորման 29-րդ տարեդարձի կապակցությամբ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել էր Պաշտպանության նախարարություն, որտեղ հանդիպել էր Զինվազ զուժերի բարձագույն սպայակազմին։ Այդ մասին հաղորդագրությունային տարածել Նիկոլ Փաշինյանի ելույթն ամբողջությամբ մեջբերելով՝ Պաշտպանության նախարարությունն ուրախությունները պատմում են, որ հանդիպումը բոլորովին հարթ չի ընթացել, ճիշտ հակառակը՝ հիմնակ հանդիպումից հետո փոքր կազմով նստած այն եղել ղեկավարներից մեկի Սենյակում եւ Նիկոլ Փաշինյանը մեղադրանքները հնչեցրել ուղղված բարձրագույն սպայակազմին պատերազմում ապարդության հետ կապված ինչից զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը վրթողվել է նա հայհոյել է դուրը խփել եւ դուրս է եկել Սենյակից նրա հետվից գնացել են համոզել հետ բերել այդ ժամանակ սկսել է ելույթ ունենալ նախարար Վաղարշակ Հարությունյանը վարչապետի մոտ փորձելով ծույցտալ woord տիրապետում է իրավիճակին սկսել է սпарնալ թե նման քայլերի համար կպած ջի այստեղ արդեն խոսակցությունը միջամտել է ներկա բարձրաստիճան սպաները նրան հասկացնելով որ տեղը հանգիստ նստիր դու ոչինչ չես որոշում խոսակցությունն այնքան է սրվել որ Նիկոլ Փաշինյանը ստանձնել է հաշտարարի դերը խաղացնելով ու հարթելով իրիս հրահրած կոնֆլիկտը բայց այս միջադեպը Փաշինյանը կուլ չի տվել դրանից անմիջապես հետո նա հրահանգել է քրեական գործեր հարուցել բանակի եւ պաշտպանության նախարարության ղեկավար կազմի նկատմամբ առածին զենքի մասով գործն է եւ այս փուլում դեր Դավիթ Գալստյանի իսկ հեռանեկարոն պաշտպանության նախարարության մյուս բարձրաստիճանների նկատմամբ